Հայազգային կոնգրեսն առաջարկում է 2008 թվականի մարտի 1-2 իրադարձությունների ժամանակ 10 անձանց սպանության, մի քանի 100 վիրավորների դեպքերով իրավապահ մարմինների գործողությունների օրինականության հարցը դարձնել Ազգային ժողովի նոր ժամանակավոր հանձնաժողովի քննարկման առարկա։ Մարտի 1-2 դեպքերից անցել է մոտ 4.5 տարի, սակայն թե սպանությունների, թե քաղաքացիներին, զինծառայողներին ու ոստիկաններին հասցված հարյուրավոր մարմնական վնասվածքների դեպքերի բացարձակ մեծամասնությունը մինչև այսօր բացահայտված չեն։ Ու հարյուրավոր հանցագործներ մնացել են անպատիժ։ Պետաիրավական հարցերի հանձնաժողովում այսօր պնդեց ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Գագիկ Ջահանգիրյանը։ Ըստ ձեզ ասում եմ, արդեն որպես երկար տարիների աշխատանքային փորձ ունեցող դատախազ, հնարավոր չէ 10 սպանություն եւ մի քանի 100 անձանց հրազենային ու մարմնական վնասվածքներ պատճառվել մի սահմանափակ տարածքի մեջ, որտեղ ներկա են հազարավոր ոստիկանության աշխատակիցներ, մի քանի 100 զինծառայողներ, ել չեմ ասում հատուկ ծառայությունների աշխատակիցներ, որոնք նաև օպերատիվ դիտարկում են իրականացնում եւ որևէ այդպիսի դեպք չբացահայտվի։ Ջանգիրյանն ասաց, իրենց նպատակը ազգային ժողովում ստեղծված նախորդ հանձնաժողովի աշխատանքը կրկնելը չէ, ոչ էլ դրա եզրակացությանն անդրադառնալը։ Անգործության փաստեր գտնելու պարագայում հանձնաժողովը հնարավոր է նաև պաշտոնանկությունների հարց բարձրացնի, դաշնակցությունից Արծվիկ Մինասյանի հարցին Ջահանգիրյանն այսպես պատասխանեց. Իմ առավելագույն լավատեսությունը դրան է վերաբերվում, որ քաղաքական մեծամասնությունն էլ կտեսնի, լավ չի կարելի աչքերը այսքան փակել։ Լավ հովանավորում են, հասկանալի է, բայց կոծկել, խրախուսել, պարգևատրել եւ այլ առաջ քաշել, պաշտոններ տալ, դա մի քիչ ծայրահեղություն։ Պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Դավիթ Հարությունյանն առաջարկեց հետաձգել հարցի քվեարկությունը մինչև 2 շաբթի, ասաց պետք է դիմի պետական տարբեր մարմինների Ջահանգիրյանի այսօրվա պնդումների վերաբերյալ երկրորդ կողմի կարծիքը ստանալու համար։ Նշեմ, որ պետաիրավական հարցերի հանձնաժողովում գերակշռում են իշխանական կոալիցիայի անդամները, և քանի որ խորհրդարանական մյուս խմբակցությունների անդամ պատգամավորները կողմ են մարտի 1-ի հարցով նոր հանձնաժողովի ստեղծմանը, ուստի առավելապես իշխանական պատգամավորների քվեարկության պայմանավորված կլինի այս նախագիծը խորհրդանի օրակարգ ընդգրկվելու հարցը։ Դավիթ Հարությունյանը Ազատություն ռադիոկայանին փոխանցեց, որ իրենք թեև վերապահումներ ունեն, բայց ձևավորված վերջնական տեսակետ նախագծի վերաբերյալ դեռևս չունեն։